հանդիսանում եմ Միջանկյա Լողակը, ով բիզնես լոգիկան թարգմանում է տեխնիկական լոգիկայի։ Մեր ծրագիրը ավիաընկերությունների համար է գրվում, քանի որ ավիաընկերությունները ամենօրյա թռիչքներ են իրականացնում, այդ թռիչքների ժամերը, թե ինչ ինքնաթիռով պիտի թռնի, որ օրերին, որ ժամանակահատվածում պիտի տեղի ունենա, այդ ամեն ինչը շատ մանրակրկիտ հաշվարկներ են, երբ պիտի թռիչքը իրականացվի, որպեսզի հնարավորինս մաքսիմալ ուղևորներ կարողանան տեղափոխեն ու արդյունքում բնականաբար ավելի շատ եկամուտ ստանան, շահույթ ստանան։ Մինչև այդ թռիչքը տեղի ունենալը, ավիաընկերությունները մոտավորապես 6 ամիս առաջ այդ ամենը պլանավորում են։ Ժոպե-ժոպե, այսինքն, երբ պիտի թռնի, ինչքան պիտի կանգնի աեռոպորտում, ինչ պիտի տեղի ունենա այդ իր կանգնելու ընթացքում, երբ պիտի թռնի հաջորդ կետը, այսինքն, այդ բոլոր process-ների թեկուզ ռոպեյվա տարբերությամբ իրեն կարող են նահագին գումարներ կորցնել կամ շահել։ Ամերիկայում Դալասից Հյուստոն կես ժամ մեկ թռիչքն են տեղի ունենում, որպես իրանք ոնց որ ավտոբուսի նման մարդիկ աշխատանք են գնում ու աշխատանքից գալիս են։ Այսինքն, եթե թռիչքը չլինի 8-ին, այլ 8-ից 5, դա կարող խնդիր առաջացնի, ահագին ուղևորներ չկարողանան ուղղակի իրենց ուզած տեղին հասնել։ Այդ էլ է շատ կարևոր, որ բոլորը թռիչքները մի թռիչք չի, կարա 10 թռիչք լինի, մեկը մյուսից կախված ու մեծ ցանց է, որը ռոպե-ռոպե իրանք հաշվարկում են ու մի թեկուս շեղումը կարա մեծ կորուստներ առաջացնի ընկերության համար։ Ինձ դուր է գալիս նախ այդ process-ները հասկանալը։ Ես արդեն 3 տարի աշխատում եմ, բայց լահագին բան կա, որ չգիտեմ, ու ինձ այդ դուր է գալիս, որ միշտ նոր սովորելու բաներ կան ու դուր է գալիս հասկանալը, թե ոնց է ամեն ինչ միմյանց հետ փոխկապակցված։ Այս ոլորտի մարդիկ են շատ խելացի են, իրենց հետ շատ հետաքրքիր աշխվելը, թե բիզնես մարդկանց հետ, թե ծրագրավորողների հետ, որտեղ մենք sense ինչ-որ բարեր ենք ասում, բայց իրենք էլ ամեն ինչը ծրագրավորում են, չէ՞։ Կախարդանքն են անում ու հնարավորություն են տալիս մարդկանց, ովքեր էլ ամեն ինչը պիտի ուղեղով ժամերով հաշվեն, վարկյանների ընթացքում այդ հաշվարկները տեղի ունենում։ Առաջին հերթին ինձ օգնում է իմ կարծիքով այդ հետաքրքրասիրությունը ու փորելու, քչփորելու բնավորությունը, որովհետև ուղղակի իմանալ ինչ է պետք ու ասել ինչ պիտի արվի, այդ հերիք չի։ Իրականում այդ բարերի տակ լիքը տրամաբանություն կա ու բարդ process-ներ կան, որ տակից հաշվարկներ է տեղի ունենում ու պիտի այդ ամենը հասկացվի, որպեսզի հնարավորինս հանգամանալիս ներկայացվի ծրագրավորողներին, ովքեր պիտի այդ ամեն ինչը իրականացնեն։ Ինձ թվում է ցանկացած քչփորել սիրող մարդ կարա ցանկացած ոլորտում հաջողության հասնի։ Նու ISM-ը երևի օգնում է, որ հասկանանք ոնց քչփորենք, այսինքն ճիշտ տեղում քչփորենք, էլի ամենտեղ քչփորելով միգուցե արդյունքի չհասնենք։ Բիզնես մարդկանց հետ շփվելը մի քիչ ուրիշ է, տեխնիկալ մարդկանց հետ շփվելը ուրիշ է։ Այսինքն, երևի մի քանի առարկաներ, որոնք որ սովորել եմ այնտեղ, օգնել են այդ կոմունիկացիան հեշտ ավելի կատարել, որովհետև ամեն մեկի հետ տարբեր մոտեցումներ է պետք։ Օրինակ բիզնես մարդկանց հետ շփվելուց, որովհետև իրանք ժամանակ չունեն, իրանցից 15 րոպե քերելը բավականին մեծ բան է։ Դրա համար ես միշտ իմ հարցաշարը, այսպես ասած, ունեմ ու հարցերից բացի նաև ունեմ պատասխանների հնարավոր տարբերակներ, որ ավելի արագ լինի։ Այս հարցը սենց է, թե սենց է, թե սենց, իրանք ուղղակի ասում են այս տարբերակն է ու հնարավորինս արագ այդ ամեն ինչը ճշտում ենք, որ հետո այդ ամեն ինչը վերածենք technical task-երի եւ requirement-ների, որ բաները ծրագրավորողները արդեն այդ ամեն ինչը իրականացնեն։ Սիրում եմ տեսնել ինչ են արդեն արել ծրագրավորողները, ինչ են վերջնական սարքել
ու այդ համեմատել նրա հետ ինչ որ գրված է եղել սկզբանե task-ի մեջ։ Սիրում եմ այդ նայել, այսինքն արդյունքը վերլուծել, տեսնել ինչքանով է լավ, ինչքան լուրջ աշխատանք է տարվել ու նաև տեստ անել, մի քիչ փորել, սխալներ գտնել, հետո նորից ուղղել այդ process-ը։ Սիրում եմ նաև ֆունկցիոնալ բաներ, երբ որ պիտի նոր պիտի ծրագրավորենք, այդ ամենի մասին մտածել ոնց պիտի անենք, այսինքն ոչ միայն տրամաբանությունը, այլ UX-ը, այսինքն որտեղ ինչ դնենք, որ օգտագործողին հարմար լինի, որովհետև մեր ծրագրի օգտագործողներ շատ փոքր քանակի մարդիկ են, այսինքն նենց չի որ Facebook-ն օգտագործում, ամբողջ աշխարհը օգտագործում, իրենք շատ սպეციფიկ մասնագիտության մարդիկ են, ում կյանքը շատ դժվար է իրականում, ու մենք պիտի հնարավորինս հեշտացնենք։ Քան որ իմ ոլորտին է առնչվում երևի այդ առարկաները, դրա համար եմ դրանք օգտագործում, բայց ավելի soft skill-եր առնչվող, soft skill-երին առնչվող առարկաները, այսինքն project management, entrepreneurship, design and information systems, նաև ինձ օրինակ շատ օգնելա, չնայած այդքան էլ իմ մասնագիտության հետ գործել չի առնչվում, բայց օգնելա enabling competitive advantage in IT, որ ինչով է օգնել, որովհետև մենք շատ կարդում էինք այդ առարկային շրջանակներում ու պիտի անալիզանենք ու այդ critical thinking-ը մեր մեջ զարգացնենք, դա էլ է շատ օգնել, որտեղ մենք հիմա, ես հիմա շատ դոկումենտներ եմ կարդում ու պիտի այդ ամեն ինչը վերլուծեմ։ Business logic-ան ես եմ ստուգում։ Մեր QA-ները ավելի technical mass-ով են ստուգում, ավելի ուրիշ ուղղությամբ են խորանում, ես ավելի business logic-ի, այսինքն արդյոք, չգիտեմ, ես վերադարձած վելուն ճիշտ է թե չէ։ Լինում է, որ հա բառացի արված է, բայց տակի լոգիկան արված չի, դա էլ եմ ես որպես BA ստուգում եմ։